Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Ոսկե ծիրան 12-րդ Երևանյան միջազգային կինոփառատոնը բացել է ֆրանսիական կինոն։ Առաջինը ցուցադրվել է ֆրանսիայի կինոռեժիսոր Ռոբեր Գետիգյանի «Խենթ պատմություն» ֆիլմը։ Այսօր Ֆրանսիան նշում է Բաստիլի գրավման օրը։ Ֆրանսիացի ժողովրդի հնագույն եւ սիրված տոներից մեկը։ Հենց այս զուգադիպություններն էլ հարցազրույցի տաղավար են բերել Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ժան-Ֆրանսուଆ Շարպանտիին։ Բարև ձեզ։ Զրույցին կմասնակցի եւ մեզ կօգնի նաեւ Արուսյակ Ամերջանյանը։ Բարև ձեզ, Արուսյակ։ Ոսկե ծիրանը մի ավանդույթ է ձևավորել տարիներ շարունակ, ըստ որի կինոփառատոնին մասնակցում են նաեւ Հայաստանում հավատարմագրված շատ դեսպաններ։ Ինչ է տալիս այդ մասնակցությունը ձեզ։ Justement de certaines ambassades accréditées en Arménie. Quel est l'apport de Golden Apricot à vous avec cette participation? Eh bien, nous avons, l'ambassade de France a une vieille tradition de collaboration avec le festival de l'Abricot d'Or. Ça fait déjà plusieurs années que nous proposons des films, et je dois dire que cette année, notre contribution est particulièrement marquée. Բավականին երկար տարիներ մենք համագործակցում ենք Հայաստանյան ոսկե ծիրան, ուրեմն կինոփառատոնի հետ, իսկ ինչ վերաբերում է ուրեմն այս տարի մենք մի առանձնահատուկ մեր մասնաբաժնով ենք հանդես գալիս ոսկե ծիրան կինոփառատոնին։ Tout d'abord parce que le président du jury cette année est un cinéaste français, un cinéaste franco-arménien qui a beaucoup travaillé sur la question de l'arménité en France. Նախ որ փառատոնի ռեժիսորը ուրեմն ֆրանսիական կինոգործիչ է, բայց ակումով հայ, իմիջիայլոց շատ են բազում անգամ անդրադարձել է հայության, հայկականության պահպանման թեմատիկային։ Il s'agit bien évidemment, comme vous le disiez, de Robert Guédiguian, dont le dernier film a été présenté hier en avant-première du festival, Une histoire de fou. Դուք ինքներդ էլ հիշատակեցիք, խոսքը Ռոբերտ Գետիգյանի մասին է, որի ուրեմն նկարահանված այդ խենթի պատմությունը երեք ուրեմն ցուցադրվեց հենց կինոփառատոնի բացման առավոտյան։ Et puis parce qu'il y a d'autres personnalités du cinéma français qui sont là, qui participent au festival. Je pense à Patrick Chenet, par exemple, ou Serge Avedikian. Հետո կան նաև ֆրանսիական կինոարվեստի այլ ներկայացուցիչներ, ովքեր այս տարի ինձ մասնակցությունն են ուրեմն բերել փառատոնին։ Ես նկատի ունեմ ֆրանսիացի ուրեմն դերասան Patrick Chenet-ին եւ Serge Avedikian-ին։ Et nous avons eu une journée entièrement consacrée au cinéma français hier, le 13 juillet, avec entre autres la présentation d'un film ancien, mais qui a eu énormément de succès en son temps et qui est une très bonne comédie qui s'appelle Je ne suis pas ici, je ne suis pas là pour être aimé. Եվ հետո մի ամբողջ օր կինոփառատոնի, ես նկատի ունեմ 3 ամսի 13-ին, մի ամբողջ օր նվիրված էր ֆրանսիական ուրեմն կինոյին եւ ցուցադրվեց գուցե թե ոչ այդքան ուրեմն վերջին ժամանակների նկարահանված ֆիլմ, բայց բավականին ուրեմն հետաքրքրություն առաջացած մի ֆիլմ ֆրանսիական, այստեղ չեմ սիրված լինելու համար։ D'autres films sont au programme du festival. Je pense en particulier à un film dont on a beaucoup parlé cette année au Festival de Cannes, qui s'appelle La loi du marché. Կան նաև այլ ֆիլմեր եւ առաջինը, որ հիմա ուզում եմ նշել, որը ինչպես բոլորին վերջերս մասնակցեց նաև ցուցադրվեց Կաննի կինոփառատոնին, շուկայի օրենք։ Donc je dois dire que c'est une année très française pour l'Abricot d'Or et j'en suis ravi. Այս ասելու համար, որ այս տարի ֆրանսիական ներկայությամբ ցայտուն ընդգծված տարի է լինելու կինոփառատոնը ոսկե ծիրան, մի բան, որը ինձ չի կարող գոհունակություն չպատճառել։ Ես շատ գոհ եմ։ Բայց բարձր եք ինչու է այդպես։ Այդքան շոշափելի եւ նկատելի հետ կունի ֆրանսիական։ À quoi est dû justement donc cette trace tangible au festival? D'abord, nous entretenons avec l'équipe de l'Abricot d'Or d'excellentes relations entre l'ambassade de France et donc toute la direction. Et je pense qu'évidemment, le fait qu'un
un président du jury français ait été choisi n'est pas étranger à cette dimension. Երևի թե պայմանավորված է նրանով, որ իսկապես շատ ջերմ ամուր հարաբերություններ ունենք, կատի ունեմ Հայաստան ու Ֆրանսիայի դեսպանություն եւ Ոսկե ծիրան կինոփառատոնի ուրեմն տնօրինության հետ եւ հետո մի բան էր, երևի թե պատահական չի, որ այս տարվա ուրեմն ժյուրիի նախագահ ընտրվել է հենց Եկոս ֆրանսիացի, բայց ակումբ հայ կինոռեժիսոր։ Un autre élément sur lequel j'ai été très soucieux de faire évoluer les choses depuis que je suis ici, c'est de donner une image plus complète et plus récente du cinéma français. C'est-à-dire ne pas montrer que les grands classiques que beaucoup de gens connaissent, mais des films, et là il y aura effectivement des films qui sont passés au Festival de Cannes, des films qui sont de l'année dernière ou de cette année, de manière à ce que le public d'Erevan découvre presque en même temps que ses collègues, ses amis français, le cinéma français. Հետո մեկ այլ մտահոգություն էլ երևի թե հարկ է որ ես նշեմ, ուրեմն ես ցանկացա իմ ցանկություններից մեկն էր նաև նոր ավելի թարմ ուրեմն տեսքով լույսի ներքո, ներկայացնել այդ կինոարվեստը իր վերջին ավելի ժամանակահատվածի շրջանի ուրեմն աշխատանքներով, ժապավեններով, այսինքն չբավարարվել միայն մեծ դասականներով, այլ նաև ավելի թարմ կինոպրոդուկտ, այսպես կինոարտադրանք ներկայացնել, այսինքն նկատի ունեմ շեշտադրությունը հիմնականում կատարվել է այնպիսի ուրեմն ֆիլմերի վրա, որոնք նկարահանվել են առնվազն 1 տարի առաջ կամ գուցե թե հենց այս տարվա հենց սկզբին են ավարտվել ու ուրեմն թողարկման աշխատանքներ մի խոսքով, որպեսզի թարմությունը ապահովված լինի նաև այն էությամբ, որ Կաննի կինոփառատոնում դրանք բոլորը ներկայացված են եղել, այլ կերպ ասած, որպեսզի հայ հանդիսատեսը ուրեմն մնացած ուրեմն ասենք Ֆրանսիայի հանդիսատեսի հետ միաժամանակ կարողանա ծանոթանալ այդ նոր վերջին աշխատանքներին։ Գաղտնիք չէ, որ ոչ միայն կինոարտադրությունում, ոչ միայն մշակույթում դուք նկատի ունեմ ֆրանսիացիները մեզ ավելի մոտ են կանգնած եվրոպական երկրների շարքում։ Ես նաև սա նկատի ունեի, դուք պարզել եք պատմական այս հենքը ինչի վրա է կառուցված։ Ce n'est pas un secret parce que et là je n'ai pas envie vous le cinéma et la culture enfin je vous dis vous c'est français on est beaucoup plus proche à vous est-ce que parmi les pays européens est-ce que vous-même vous vous êtes rendu compte ou bien vous avez identifié pour moi quelle en est la raison? Est-ce qu'il y a une trace historique de ce rapprochement? Oui, non, je pense que déjà il y a un contexte culturel entre nos deux pays qui fait que nous nous comprenons facilement. Ես կարծում եմ, որ սա առաջին հերթին պայմանավորված է արկայությամբ, գիտեք, մշակութային համատեքստով, որի շնորհիվ մենք մեկ-մեկու ավելի լավ ենք հասկանում։ Ça fait 8 mois que je suis en Arménie, ça fait 8 mois que je découvre les Arméniens, et ça fait 8 mois que je constate que, parce que je le vois au quotidien, parce que je le vis également, Français et Arméniens n'ont pas de difficulté pour se comprendre. Գիտեք ինչ, հավելեմ ասած ես ասել, որ արդեն ավասիկ 8 ամիս է ինչ Հայաստանում եմ, ավասիկ 8 ամիս է ինչ գտնվում եմ հայկական ուրեմն միջավայրում, ես տեսնում եմ, բացահայտում եմ, ապրում եմ հենց այս միջավայրում եւ բնականաբար ինձ համար բարձր եմ հետեւյալը, որ հայ եւ ֆրանսիացի ամեն դեպքում շփվելու, առնչվելու դժվարություններ չունեն։ Et je l'ai encore constaté la semaine dernière, si vous voulez, puisque, toujours dans le domaine du cinéma, une équipe française est venue tourner ces dernières semaines en Arménie, autour de Serge Avidikian, avec Patrick Chenet. Եվ ասեմ, որ ընդամենը անցնող շաբաթ եւս մեկ անգամ համոզվեցի դրանում, որտեղ առիթ ունեցա մասնակցեցի ուրեմն նկարանող մի խմբի աշխատանքների Արենի գյուղում voilà Արենի հենց Սերժ Ավետիկյանի նկարահանման այդ ընթացքում ես ինքս առիթ ունեցել եմ ներկա գտնվել։ Et j'ai été la semaine dernière dans le village Khachik où le film a été tourné et j'ai constaté que ces 6 ou 7 Français de l'équipe avaient vécu 6 semaines en parfaite harmonie
en dépit des difficultés de langue, de compréhension, du fait qu'ils ne se connaissaient pas à l'origine, ils ont vécu en parfaite harmonie et ils ont été merveilleusement bien accueillis par leurs amis arméniens. Et ça, c'est merveilleux. Այ մի բան, որ իսկապես հիանալի է, ես ելի եմ կրկնում երևի իմ ասածը, ուրեմն 6 թե 7 հոգուց բաղկացած ուրեմն նկարանողոտ խումբը մի այդքան ժամանակ էլ մնացել էր ուրեմն Խաչի գյուղում նկարահանումները ուրեմն իրականացնելու համար, բայց ուրեմն այդ ամենը տեղի ունեցել ներդաշնակ կատարյալ մի մթնոլորտում, չնայած լեզվական այդ անջրպետին կամ չհասկանալու այդ բայրին, բայց ամեն դեպքում նրանց բոլորին մի հիանալի ընդունելության են արժանացել նրանք բոլորը եւ եղել է ելի եմ կրկնում կատարյալ ներդաշնակ մթնոլորտում, իսկ սա էլ հենց հիասքանչությունը հիանալին հենց սա է։ Այնուամենայնիվ մի քանի րոպե տանք քաղաքականությանը։ En tout cas, enfin, quelques minutes donc accordons à la politique. Bien sûr. Իհարկե։ Դուք Հայաստանը այսպես թե այնպես պետք է որ համարեք հետ խորհրդային երկիր, այսինքն խորհրդային համակարգում գտնված երկիր։ Այդպես եք մտածում Հայաստանի Est-ce մասին։ que vous pensez de cette manière parce que d'une manière ou d'une autre vous allez traiter l'Arménie comme un pays donc post-soviétique. Est-ce que c'est vraiment elle l'est toujours un pays post-soviétique? Écoutez, l'Arménie est un pays indépendant depuis 24 ans. Ահասի 24 տարի Հայաստանը անկախ երկիր է։ L'histoire avance. Պատմությունը առաջ է ընթանում։ L'Arménie a beaucoup changé en 24 ans. 24 տարիների ընթացքում Հայաստանը շատ է փոխվել։ Moi, je suis arrivé avec à la fois une volonté, mais également une mission, un mandat de la part de mes autorités de Paris. Ես եկել եմ Հայաստան, ուրեմն երկու կարևոր ուրեմն պահ եմ նշում, նախ ցանկություն կամ մեծ ցանկություն եւ երկրորդ լիազորված եմ եղել իմ պատկան ուրեմն ատյանների կողմից լիազորված եւ առաքելությամբ եմ ժամանել Հայաստան։ C'est celui de construire la relation franco-arménienne de demain. Եվ ինչու՞մ ներկայանում իմ այդ ուրեմն հանձնարարությունը, որ ես ստացել եմ առաքելությունը ձեռնամուխ լինել վաղվա Հայաստանի կերտման շինարարության աշխատանքներին։ Il faut connaître le passé pour comprendre le présent. Ուրեմն բնականաբար ներկան հասկանալու համար պետք է ծանոթ լինել անցյալին, պետք է իմանալ անցյալը։ Ce que je veux avec les Arméniens, et c'est ce que je dis régulièrement à mes interlocuteurs officiels ou non officiels ici en Arménie, c'est que nous devons regarder l'avenir ensemble. Եվ ուղերձը եւ ընդհանրապես ինչ եմ ակնկալում հայրից եւ սա ես բազմիցս ասել եմ լինի դա պաշտոնական ոչ պաշտոնական կամ յուրաքանչյուր անգամ երբ առիթը ունենում եմ տարբեր ուրեմն մակարդակներում հանդիպել ուրեմն ուղերձս հետեւյալն է ես ցանկանում եմ որ մենք մի բանիվ բոլորս միասին նայենք դեպի ապագա C'est ce que je viens de vous dire dans le domaine culturel. Je veux Դա է ինչ ես ուրեմն ասեցի քիչ առաջ նաև մշակութային ասպարեզին առնչվող թեմաներ։ Je veux qu'on connaisse mieux le cinéma ou la musique ou la chanson française ou la littérature française d'aujourd'hui. Բնականաբար ցանկանում եմ որ լավագույնս ծանոթանան այսօրվա ֆրանսիական կինոարվեստին, երաժշտական արվեստին, մի խոսքով արվեստի ամեն տարբեր դրսևորումներին այսօրվա ավելի ժամանակակից համանadar։ Les classiques, tout le monde les connaît. Ինչու որովհետև դասականներին դա այն կատեգորիան է, որոնց բոլորը գիտեն։ Dans le domaine politique, dans le domaine de la coopération, dans le domaine de l'économie, c'est la même chose. Je veux regarder vers l'avenir et construire les relations économiques et de coopération de demain. Իսկ ինչ վերաբերում է այս թեմային, ես նկատի ունեմ քաղաքական կլինի, դիվանագիտական կլինի, տնտեսական կլինի, ելի եմ կրկնում ասածս նախորդ ոլորտին, առնչվում է նաև այս ոլորտին։ Ես ցանկանում եմ, որ ավելի հերահար հերու տեսլականով մոտենանք այս հարցին։ Et c'est entre autres, excusez-moi juste un dernier point, c'est entre autres la raison pour laquelle la France a toujours été aux côtés, au sein de l'Union européenne, à Bruxelles, dans la préparation du sommet de Riga, qui s'est très bien passé et j'en suis ravi, pour construire le cadre juridique dans lequel se développeront les relations entre l'Union européenne
et l'Arménie. Nous avons toujours été en faveur de la signature d'un accord qui soit global et qui permette de maintenir un haut niveau de dialogue et de coopération économique entre l'Union européenne et l'Arménie. Եվ ինչ եմ ես ուզում ասել, որ երևի թե պատահական չէր, որ Եվրամիության ուրեմն ամիջական ուրեմն կազմում հանդես գալով հանդերձ ուրեմն Ֆրանսիան ամենեքում իր գործուն մասնակցությունը ցուցաբերել է, որպեսզի Ռիգայի բոլորին վերջերս ուրեմն կայացած գագաթնաժողովը հաջողությամբ անցնի սատարելով իր ուժերին չափով Հայաստանին, ուրեմն եւ նպատակը ուրեմն այդ ամբողջ գործընթացի առաքելության հայացք ուղղված դեպի ապագան եւ նպատակը իմիջիալոց Ռիգայի գագաթնաժողով, որը հաջողությամբ ավարտվեց, մի բան, որը չի կարող ինձ կողունակություն չառաջացնել, առաջին հոգացությունն ու մտահոգությունը ուրեմն փորձել ոչ թե աշխատել, ստեղծել այն բոլոր կառուցակարգերը իրավաբանական, որոնք հնարավորություն կտան ապագայի Եվրամիություն Հայաստան հարաբերություններին ուրեմն հավուր պատշաճի ուրեմն ընդգծվել, արտահայտվել, այսինքն վերջնական նպատակը համընդգրկուն ուրեմն համաձայնագրի տեքստի մշակումով։ Դուք ցանոթ եք ադրբեջանական դժգոհություններին ԵԱԿ Մինսկի խմբից։ Est-ce que vous êtes au courant des mécontentements donc, azerbaïdjanaises quant à l'activité du GDM de l'OSCE? Oui, bien sûr, c'est des questions que je suis. Այո, իհարկե, հարցեր են, որոնց ես հետևում եմ։ Et que je suis en particulier avec notre ambassadeur, coprésident du groupe de Minsk. Եվ իմիջիալոց հետամուտ եմ այդ հարցերին եւ այդ հարցերին ուշ-ուշով հետևում եմ նաեւ աջակցությամբ մեր ֆրանսիացի համանախագահ Մինսկի խմբի համանախագահի ուրեմն հետ միասին։ Դուք կոնկրետ ինչպեսի լուծում եք պատկերացնում այդ թնջուկում։ Est-ce que selon vous quelle va être la solution pour le règlement de ce conflit? La solution, je ne l'ai pas. La solution, elle est. Si quelqu'un l'avait, elle aurait déjà été appliquée. Ce qu'il faut voir, c'est que il faut, en dépit des difficultés, en dépit d'une situation on déplore trop régulièrement des incidents sur la frontière, en dépit de toute cette complexité, il faut continuer à œuvrer avec opiniâtreté pour la définition d'une solution durable, d'une solution qui soit acceptable par tous et qui soit durable. Գիտեք ինչ, ես լուծում որպես այդպեսին չունեմ, ինձ թվում է, եթե ինչ-որ մեկն էլ այն ունենար, երևի թե արդեն վաղուց առաջարկած, երևի թե լիներ, կասեմ միայն հետևյալը, որ մենք բնականաբար պիտի փորձում ենք աշխատել, որովհետև այսօր էլ տեղի ունենում սահմանամերձ գոտիներում բավականին ցավալի իրադարձություններ, որոնք իսկապես չեն կարող անմասն թողնել մարդկանց։ Ես պարզապես կարծում եմ, որ մենք բոլորս, ընդհանրապես բոլոր ջանքերը համառորեն պետք է միտված, սևեռված լինեն այնպիսի մի լուծում գտնելու ուրեմն ուղղությանը, որը լինի նախ ընդունելի լինի բոլորի համար եւ երկրորդը C'est la détermination du groupe de Minsk, des trois pays, Russie, États-Unis, France, qui coprésident ce groupe de Minsk. Vous le savez, notre détermination est importante et nous prenons de temps en temps des initiatives lorsque, par exemple, le 27 octobre, le président Hollande a décidé de tenir un sommet à Paris en invitant les présidents Sarkissian et Aliyev. Nous continuons à être aux côtés des deux pays pour trouver une solution. Mais il est évident que la solution, c'est aux deux pays de la trouver. Մենք ուրեմն պետք է շարունակենք իսկապես լծվել վճռականորեն, ուրեմն աշխատել այդ ուղղությամբ, ես նկատում եմ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահություն, ինչ վերաբերում է մեր բաժին ֆրանսիական վճռականությունը բոլորին է հայտնի, մենք էլ մեր բաժին հանձնառությունն ենք ստանձնելու, փորձում ենք այն իրականացնել, երբեմն հանդես ենք գալիս նաև ինչու՞ չէ նախաձեռնությամբ, զորօրինակ բոլորովին անցյալ տարվա հոկտեմբերի 27-ին ֆրանսիական նախաձեռնությամբ
ուրեմն նախագահ Օլանդի ամիջական ուրեմն նախաձեռնությամբ գումարվեց Փարիզում հայ ուրեմն ադրբեջանական գագաթնաժողով, ուրեմն մենք ելի եմ կրկնում շարունակում ենք այս ուղղությամբ եւ շարունակում ենք սատարել երկու երկրներին, փորձելով օգնել նրանց ուրեմն գտնել այս թնջուկի կարգավորում, թնջուկ, որի կարգավորումը ընդունելի կլինի երկուստեք։ Եվ վերջինը։ La dernière chose. Ինձ հայտնի է դարձել, որ Բաստիլի գրավման օրը, ազգային տոնի օրը Ֆրանսիայի, դուք ավանդաբար երկու հանդիպում եք անցկացնում։ Մեկը պաշտոնական, այսպես ասած, Երևանում հավատարմագրված դեսպաններ, պաշտոնյաներ առավոտյան են գալիս, հետո երեկոյան արդեն ավելի լայն շրջանակ է մասնակցում այդ տոնակատարությանը։ Հիմա դուք որոշել եք մեկտեղել այդ տոնակատարությունը եւ բոլորը կլինեն, կարծեմ, երեկոյան ժամը 7-ին ֆրանսիական դեսպանատանը։ Հիմքում ի՞նչն է այդ փոփոխության։ Կարող եք ազնվորեն ասել։ À quoi est dû donc, le changement de cette année? Parce que selon l'information que je dispose jusqu'à présent, donc l'ambassade de France organisait, donc fêtait plutôt le 14 juillet à deux reprises. Il y avait deux réceptions, une partie qui était réservée donc à l'administration, au gouvernement, aux officiels, et une deuxième partie, cette fois-ci un peu plus élargie, donc vers le soir. Un peu vers le soir. À quoi est dû le fait de réunir tout le monde, tous ensemble, à la fois cette année? Est-ce que vous pourriez me dire en toute sincérité? En toute sincérité, je vous dis, premier élément de réponse. Ամենայն անկեղծությամբ եմ ասում, առաջին ուրեմն պատասխանից առաջին տարը, հա, ասեմ։ Premier élément de réponse, c'est que rien dans la vie n'est éternel. Այսինքն կյանքում ոչինչ հավերժ չէ։ Et je crois que le mérite des traditions, c'est précisément d'être renouvelé et adapté au goût du jour. Եվ կարծում եմ, որ ավանդույթների հենց արժանինքներից մեկն էլ, ուրեմն կարողանալ ենթարկվել, ուրեմն ադապտացվել եւ համապատասխանել, այսինքն օրվա խորհրդին կամ օրվա թելադրած ուրեմն ճաշակին, այսպես։ La deuxième chose, c'est que j'ai constaté que, à ma connaissance, peut-être je me trompe, mais seule l'ambassade de France procédait comme ça, à Erevan. Les autres ambassades étrangères ne faisaient qu'une seule réception. Երկրորդ բանը, եթե չեմ սխալվում, ինձ թվում է չեմ սխալվում, որտեղ մնացած բոլոր հավատարմագրած դեսպանությունները ցայս մեզպես երկու անգամից չէին կազմակերպել եւ չեն կազմակերպում ընդունելություններ։ Մենք ենք եղել մենակ, որ ուրեմն երկու մասով։ La troisième raison, c'est parce que j'ai trouvé que symboliquement, c'était pour fêter la fête de la démocratie. Եվ երրորդ երևի թե պատճառը զուտ ուրեմն սիմվոլիկ խորհրդանշական տեսանկյունից պարզապես հավաքվել նշելու համար ժողովրդավարություն։ C'est-à-dire la création d'une nation unie autour de principes universels. Այլ կերպ ասած, մի ուրեմն համապիտանի ունիվերսալ ինչ-որ արժեքի շուրջ համախմբված, հավաքված ազգի տոն նշել։ D'égalité devant le droit. Այսինքն հավասարության օրենքի հանդեպ ուրեմն հավասարության այդ տոնը։ De dialogue. Երկխոսության նաև տոնը։ J'ai trouvé qu'il était beaucoup plus normal que tout le monde soit ensemble, beaucoup plus convivial. Եվ երևի թե այս բոլոր ուրեմն պատճառների արդյունքում ես ուրեմն եկա այն եզրակացության, որ երևի թե ճիշտ կլիներ մեկ ուրեմն մասով ընդունելությունը կազմակերպել, այսպես երևի թե անհամեմատ ավելի ամբռնազբոս մտերմիկ մթնոլորտը կարողանում ենք ապահովել։ Եվ ոչ միայն։ Ես ձեզ Et non հասկացա։ seulement, je vous ai compris. Եվ շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Et Merci merci à vous. d'avoir accepté notre invitation. Merci à vous, c'était avec un très grand plaisir. Մենք միանում ենք բոլոր հնչած շնորհավորանքներին։ Alors, nous nous associons Ֆրանսիացի ժողովրդի եւ justement Ֆրանսիայի à պետության toutes les մասին։ félicitations donc adressées donc à l'adresse du peuple français et donc au pays de la France. Merci beaucoup. Շատ շնորհակալ եմ։ Հարցազրույցի հերթական թողարկումներ եթերում Հայաստան ու Ֆրանսիայի դեսպան Ժան Ֆրանսուଆ Շարպանցյան։ Աջակցություն։